Մաշտոցի պուրակի կրպակներն ապամոնտաժելու խնդրի կապակցությամբ Երևանի քաղաքապետարանի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչությունը հաղորդագրություն է տարածել։ Ի պատասխան սոցիալական ցանցերում քննարկվող այն հարցի, թե հնարավոր է արդյոք որ տաղաբարները կրկին վերատեղադրվեն Աբովյան փողոցում, Տարոն Մարկարյանն անհեթեթ է համարել այդ խոսակցությունները։ Մենք արդեն Աբովյան փողոցի կրպակներն ապամոնտաժել ենք եւ այդ տարածքները հանձնել ենք բնակչությանը, ընդգծել է քաղաքապետը։ Հանրապետության նախագահի առաջարկությամբ վաղ աշխատանք այն օրվա ընթացքում որոշում կդարձնեմ Մաշտոցի պուրակի կրպակների ապամոնտաժման վերաբերյալ։ Սև ժամկետներում կապամոնտաժենք կրպակները և կշարունակենք բարեկարգման աշխատանքները։